Նոր Նորքն է, մեր քաղաքի ամենաբարձրադիր թաղամասերից մեկը իր 9 զանգվածներով։ Այստեղ թոշակարու թորգոն պապիկի տանը վարձով բնակվում է լացկանյանների չաշխատասեր ընտանիքը, ովքեր իրենց հանապազորյա հացը վաստակում են բացառապես լացի միջոցով։ Ես ինչ ավտոյի բանալիներա, մենակ չասես կիմային, նա որտև ես գիտեմ կիման Մասկվիչա քշում։ Ասեմ, այդ իմ անձնական մեքենայի բանալիներ։ Հաստատ համաձված եմ, որ հիմա ձեզ մոտ հարցեր առաջացան, խնդրեմ առաջին խոսափող ուղեք հարցերը դեպի։ Որտեղից քեզ ես ավտոն մամուլ։ Շնորհակալություն, հարցի համար հիմա պատասխան։ Невероятно, но факт. Эсор зангетин ինձ, ասացին, որ այս սովետի ժամանակ հավաքած փողերը, այն աբլիգացիաները, փոխհատուցում են։ Գնացի, հաշվեցին, մաքուր 20,000 փող բռնեց, $20,000. Ես է գնացի մամար մեկ ջիպ առա, որ ոտս գետնից կտրվի։ Դե չէ, ինչ էր, կիմայ Մասկվիչը, որ նստում էինք, Սես տենից ոտերներից գետից չեր կտարվում։ Բոլիդնես մեզ ծակերի վազնով էինք շմետ ավտոն։ Մամուլ, դու կո ասացին գոնե հավատում ես, ես ինչ վանտաստիկա ես պատմում, հա փող հատուցում են, չէ միչ է, տրանսպրտը սարքել են 50 դրա։ Բարի, ինձարից հաստում էր ասել է, կեզարից հաստում է հավատալա, կամ չհավատալա, հիմա կարողա փող հատուցել են, կարողա հարոշ ծիր ասում է, ինչի չեր շատ նարավոր։ Ես մեր շենքի չար լեզուները ասում են, որ ինչ-որ ջիպ ես առել։ Այդ ջիպ առնելու փող ունես, վարձերը տալու փող չունես, հա՞։ Ճիշտ ասում, մամուլ, ինչի ես մարդու վարձերը չես տալիս։ Հապլա, արդեն այստեղ ես ասել, երբ որ դու այդ վարձի կեսը կտաս, այդպես կեսնեն ես կտամ, եղավ։ Լավ, մամուլ, այդ են սաղկյակ մակաբույցի պես ապրել ես, վզիս նստած ապրել ես, այդա դրանից է։ Ինչ ասեցիր? Ինչ որ լսեցիր? Արի լբաշ կատորի հետը, արի բանի մար։ Գալիս եմ ասա, սա ասում ես ասա, ասա տեսնիմ ինչ ես ասում, ասա։ Ես կարող ուզում ես մայրական ապտակով ես, դու մորանում ես, ովաք ես լոտ աշխար բերել, ովաք ես մեծացրել, ովաք ես ոչ մոտնվի, ովաք ես ամուսնացրել, ովաք ես դաժանել, ովաք ես վերջի վերջոր կացել սովորացրել։ Ես սես էիտ վրա ձերես բարձաստում հանայի ուրացով։ Այդ վերջինը դու պտի չոն էիր լավուր, հետի մակնել են կարպասում իրեն կաջոր պավոք եմ ձեր մրով։ Կնաս կարպաս, դարից պայս հասկացեր ինչ տեղ ունեցամ, ոչ որ ես ու դու հատուկ պայմանավորված թորգոմի ծրեին, լավ ծրեց։ Շատ լավ ծրեցիք, հեսա որ գնաց քաղմասում բողոքեց, ինձ ու քեզ են ծրելու, քեզ կոշ, ինձ սովետաշ է, ավելի լավը գնա բռնի չգնա բողոքի, այ կնի, շուտ արա, դավայ։ Սպարկա,
մեծացելա լրիվ ցնդելա։ Ռուսաստանից են զանգում։ Կամպանիա «Плачь, рыдание, слушай»։ Այո։ Այո, լսում եմ ձեզ, ասեք։ Ուզում եք Ռուսաստանի քաղաքացի դառնաք։ Խնդիր չկա, բայց դա բավականին թանկ հաճույք է։ Ոնց ինչի է թանկ։ Որտեղ որ դու կիմանաք ես ում եմ զանգելու, կհասկանաք ինչի համար է։ Մի խոսքով $10,000 ոչ մի կոպեկ պակաս, համաձայնեք թե չէ։ Համաձայնեք։ Լավ, դե տվեք այդ դեպքում ձեր տվյալը։ Здравствуйте, господин Путин. Как вы себя чувствуете? Какие глупые я вопросы задаю. Как может себя чувствовать человек, который правит всем миром? Не зря вас зовут Владимир. Мы? Ах, мы как должны себя чувствовать, господин Путин? Мой брат уже 20 лет живет в России. И работает там таджиком. Не с таджиками, а таджиком. И мы хотим, чтобы он стал гражданином Российской Федерации. Но мы знаем, что нужно сдать экзамен по русскому языку. Но мой брат даже по-армянски не умеет разговаривать. Потому что он... Талик, господин Путин, да. Мы надеемся, что вы нам поможете. Помогите нам, пожалуйста. Спасибо, спасибо. Пока, кянкас. Մամուլ, ես ինչ հաղթական դեմքով ես կանգնել։ Հասցրեցիր նենց անել, որ թորգոմը չգնա քաղմաս։ Չէ։ Միչեւ գնացի արդեն թորգոմը քաղմասում լավ էլ մի բրոմ գրել է։ Հետո բա մամուլ։ Ինչ հետո։ Մտա քաղմաս, ասեցի, հելի մի ոպե, ես լորիսի զոքանչն եմ։ Ոտեն այս լարիս ոնց հարգեցին, պատվեցին, այդ իշ մի հարգակ պատի, վայլ, դու լարիսի զոքաշտես այդ է, տարան, հարգակ պատի, իխոսքով, լավ պատի, տվեցին, ճարապայց։ Բա թորգոմը, մամուլ։ Թորգոմի իչ, թորգոմին է տաստիկ սուտկա տվեցին։ Մամուլ, իսկ լորիսից ինչ խաբար կա։ Արցրեցի, ճիշտ ասաց, ասին հայելի աշխատում է հետները, ինչ-որ զանգում մանգում է, բանա, բայց հիմա ինչ-որ ուրիշ տեղ այլի, տես ինչ-որ հարուստի աղջկա հետա կապտվե, ուզում այլի ինչ-որ տամպեսա գնանդեղ, էլ չթարգեց էլի, լորիս է չթարգեց իր այդ տամպեսա խասյաթը, ոսր ասում են, ով է սա, տամպեսա, Սա Երևանն է, հայերի կարծիքով աշխարի մայրաքաղաքը։ Երևանը աշխարում հայտնի է իր երկող շատրվաններով, մատենադարանով, ճարտարապետական գեղեցիկ շինություններով, հուշարձաններով և իհարկե տաքսիներով։ Այդ բազմանում և գույնը զգույն տաքսիներից մեկի վարորդը ավանդապաշտ Մշեցի Արաքելն է, ով տանել չի կարողանում հակաազգային և անարդար երևույթները։ Ազատ ես, Հայրիկ ջան։ Ազատ եմ, Հայրիկ ջան։ Բա դու երբ ես ազատվում, Մայրիկ ջան։ Շտով, Հայրիկ ջան։ Տղայա թե աղջիկ։ Տղայա, ավելի շուտ զույգ տղան էր։ Չեղավ, չեղավ, չորսակով չի կարելի հետևը նստել։ Այ, գնացի գորբանները դեմ։ Այսուր եք որոշ է գնակ, այ հայ ընտանիք։ Ձախկածոր, Հայրիկ ջան, գնոչը սիրտը մաքուրոտ է ուզում։ Այ շ
Շատ ճիշտ եք անում, շատ ճիշտ։ Այս քաղաքի օդը լրիվ ծուխա։ Որ այս քաղաքը դարել է լրիվ մեծ քուրիլկա։ Ոչ թե սիգարետի պաշկեքի վրա պետք է գրել, որ ծխելը հղիության ընթացքում վնասում է ձեր երեխային, այլ մի հատ մեծ պաստառ պետք է փակցնել, որ քաղաքի օդն է վնասում, քաղաքի օդը։ Բայց շատ ճիշտ ես անում։ Հղի կնոջ ասացը օրենք է, պետք է անես։ Օրինակ, գինես որ հղի էր, մի օր գիշերը ժամ 3-ին արտացավ, բառակել վանատարեղ եմ, վանատարեղ։ Այ մարդ գիշերվա ժամ 3-ին էլ անստա ավտոն կշեցի միջև վանալիչ, գնացի միջև էդ տարեղը բրնեցի, բերեցի արդեն երեխեն ծրվել էր։ Բայց գիտես, չէ լավ է բաբաթեր 3.5 կիլո։ Երեխե։ Չէ, տարեղը։ Ой, ոնցոր ծավերս բնում է։ Ոբար ավակ ռազմորտարակ շիվան դնոս, հոպա։ Հայրիկ, մետրո մեքենան։ Եսա 24-ից թևերը բացում եմ, դիմացի։ Հոպա, հանած։ Ой։ Իչի։ Հոպա, դիկամ դսի։ Տղա ջան, աշկի երեխեքդ ինձանից շատ են գաստրել ու մեզանից շուտ են տեղ հասել։ Դրա համար նա ինչ ես արում։ Գնում ես ռադիատորից տակ ջուր ես անում։ Բագաժնիկից վաֆլի սրփիճը բերում ես, ես ծննդաբերությունը կտունեմ։ Դալայ։ Բայ ես ինչ անեմ։ Դու էլ ոնց որ սկսնակ հայր, կանգնի ներվայնացի ու ծխի։ Դալայ, շուտ արա։ Հե, հոպա։ Աշկդ լուս, երկու հատ ասլան տղա ես ունեցել։ Հոպա ջան, ճիշտ է, քո արածը ինչ ունի, ես կյանքով եմ քեզ պարտական, ասա, ինչ որ սիրտդ ուզում ա, այն էլ կանեմ։ Տղա ջան, օրենքով Հայաստանի Հանրապետությունում ծննդաբերական ծառայությունները անվճար են, անեծ որ ոչ մի բան է պետք չի դու իստաս։ Ուղակի մի հատ խնդրանք ունեմ քեզ։ Ես որպես քո երեխեքի տատմեր ուզում եմ, որ երեխեքի անունները իմ ուզածով դնես։ Պրոբլեմ չկա, ինչ ուզես, այն էլ կդնենք։ Ահ, դե ուրեմն ասեմ, ուզում եմ, որ մի տղուտ անունը դնես Ալաշկերտ, մյուսին է Կորճայք։ Երջանկությունը չէ ձարձում։ Երեխեքի անունը դուրը տեկա։ Ուղ ես փոխենք, դնենք տուրու բերա։ Սա Կասկադն է, մեր մայրաքաղաքի ամենագեղեցիկ թաղամասերից մեկը, համեմված յուրահատուկ և բազմավոչ արձաններով։ Այստեղ է բնակվում Փանոսյանների ձախորդ ընտանիքը, ովքեր տարիներ շարունակ ապրելով տանը մնացած հորաքույր Օսանի տիրապետության տակ, ամեն կերպ փորձում են ազատվել նրանից։ 1 2 3 4 1 2 3 4 Այդենց հիմի ֆրմենք հակառակ մեջքի վրա պրեսենք անեմ, դավա գնացինք։ Արագացրեք, պարաբեք, էդի ձեզ պետքա։ Հեսա երկու կոնտեյներ վեշակալի, պտի պարաբեք, որ կարանակ կրեք։ Գնում եմ ֆայլապազարից գլադիատոր եմ վարձում, որ կան այդ վեշերից պատերազմը հաղթի։ Էդի ձև չի։ Հողը իրանց են տալիս, հենա ձեզ չեն տա։ Դավայ տեմպով պարաբեք, արատացրեք։ Օսան ջան, քոր խնդրում եմ էլի, գոնե մի քիչ հանգստանանք, բաբոյի սարերը չեմ դիմանում։ Ոչ մի հանգստանալ, արագացրեք պարապեք, դու սուղ ժամանակներում պտի փորդ մաշսնես այս սկուց։ Բաբուլի գլուխ մի պայի, թե չէ գլուխդ կջարդեմ, չես իմանա ինչ պայես։ Եթա ես ես այ տղա, մի հատ պստիկ սումկեն դնեմ եմ վրե ճկռամ ես։ Բաբա, որ ասում եմ պարապի։
Քո համար եմ ասում, պարաբի այ տղա, թե չէ իշնել բերի վեշնել դու էլ բանը։ Ալո, Ալվարդ, ինչա եղել, ոնց թե երեկ վաշուպը, որ առել են ուզում են հետ տան։ Ասա ուսանը ավելի շուտ արարատ լերը կվեգալի, քան ստե չուբը, ոչ մի դեպքում։ Ոնց թե ուսանը կլուխը պադին ատվում։ Ալվարդ, դու դրանց պայի, ես եսա գալեմ կլուխս ոչ թե պադին տամ, այլ դրանց կթին տամ, դուլը դրանց տամ։ Եղավ, լավ, ես կայսեմ տոշկը, հա։ Եղո, ես գնեմ եմ տոշկա, պրոբլեմներ ածակել։ Դուք տեմբով հավեսով պարապեք, կամ տենամ էդ փորիտ կլետկեք է քառակուսիներ ենքանա շատաց է, որ մեջը կարանակ հանգիստ կրեստիկ նոլիք խաղանքելա։ Է գնաց, պարապեք, դավայ, դավայ, տեր տվեք, առակացիք։ Բապ, ես տունը ոնց որ հին Եգիպտոսներին, ոսան որքուրն է փարավոնը, մենք էլ իրա ստրուկները, մնում էդ իրա չամատաներում մի հատ մեծ բուրգ սարքենք։ Դու պատկերացնում ես, որ ես ամուսնացած լինեմ, ու ես ամեն ինչ իմ կնոջ ու երեխու աչքի առաջ լինի։ Բամո չի։ Բոքեն, որ երկրորդ դասարանում քեզ դպրոցում տպել էին, ես տնից ով է գա ուսալ դասարանցիներիդ գցեց կացու տակ։ Դու ով։ Ուրեմն ես տան տղամարդը ես եմ, ուսալին տնից հալելու արծա իմ վրա։ Եղիշ բաբո, ինչ լավ ա, պարկացեք, թե չես նենց բան եմ ասում հիմա, որ մեջքի վրա անգնելու եք գետին։ Հպ, ես թե զու։ Հաղին բաբոտա։ Մա։ Մալ ես կոհետ չեի։ Կտեք ինչ հաղել, ոսանի սենյակը մաքրելուց, պաստազանումա փող եմ կտեմ։ Թե զու, կարողա դու արմատներում վրացիս ազգանունը տել կամի կացեյա։ Ու չգիտես, որ ուսանից փողու անալը, ոնց որ գիշերվայր կսացկես գարան խորոված ու տես, չենք մարսելու։ Եղիշ, ես արդեն ասկացել եմ, որ ես տուն ուսանի ձերսկի պուծինը չի կարախելի, ուրդե մնաց մենք, իրս ինչ կանենք, եսօ փողեր եսը կվերցնենք, կգնակ տուն կվարցենք, ու հանգիստ ամեն մեկս մեր համար առանձին կապրենք, պապուջան քեզ էլ կպսակենք, ես տունի ոտով գխով թա ուսանին էլ դիմես պետք էլ չի։ Ինչ տասում, պապ, հենց իմ եկիք վեշեն ու ցավակենք ու գնենք ստերից։ Օսանա, օսանա սիրելիս, այդ տղա եղո, ես քեզ ասում եմ, փորդ պրեսարա, դու չի մադամներն ես պրեսանը, ես ինչ քոչվորական տրամադրություն ամոդներդ։ Եղո, Սանջան, գիտես, որ բաբոն ես օրեգու ծամուստանալու է։ Հետո։ Հետո, ես տուն հարսա բերելու։ Հետո։ Հետո, Սանջան, հինք հոգով ես տան մեջ շատ դժվարա լինելու ապրելը, որովհետև ես տունը պահողը, մենակ դու ես։ Է, հետո։ Հետո, հետո մենք ընտանիքով որոշեցինք, որ սեզ բոլորովս առանձնանանք ու գնանք վարձով ապրենք, որ քեզ նեղություն քիչ տանք, քուրս։ Հա, որոշումը ձերն ա, եթե բաբոսը դենց իրան լավ կզգա, երջանի կզգա, գնացեք։ Ինչ ասեմ, եղո, շուն ես, գել ես, կարիջ ես, միջատ ես, թե փորսուղ ես, իմ աղբերն ես, ես բաբոյիս համար հարսանիքի մի փոքրիկ գումար էի տնտեսել նեղորվա համար, դոշագիս տակը պահել եմ, գնամ բերեմ, որ ձեր համար ծախսանեք։ Շակի դագնես,
Ես սենյակը սրբելու ցախ դոշակի տակի փողերն էլ եք սրբել, կծմեք ինձ ու թռնեք, հա? Կարող է առավոտ շուտ արլուզի կաթով ֆրեշ ես խմել այ տղա։ Օսանյան, կներես էլ փողերդ կտա։ Դու չգիտես, որ ինձ կյանքում հլը քցող չի ծնվել։ Ընձի մի անգամ կծել անդամեն իմ մաման, են էլ երկու տարեկան երեխայի, բարուր էր անըմ ձերից պլստաց են գել է։ Եղավ եղոտղա, ոչ ինչ, ես այս տունը կեշամով դարնմա պարսկաստանը։ Ինչի։ Որով հետև սուտ խոսալու գողության համար Պարսկաստանում շատ դաժան մեթոդներ են կիրառում։ Հեզո լմտի կուխնյայի խալադերնիկը բացի յուղը հանի մտի սենյակ։ Ացեք տգլորվեք ճանների յուղը քսեք, ես էլ իշտում եմ պադվալից սղոցը բերեմ։ Մեջ չի ոչ մի փող տա։ Կյանք չեմ, պապայի մամայի են դժբախտ դեպքը պատայեն, ինգել են կամասի տակ, մամայի ոտ տարդ կտրվեն պապայի են լեզում, հայ այդացիպվում է արսանիքը ինչ անենք, դենամ լաց եմ պրստեմ կզանք եմ ծավետ կալեսում։ Սա հյուսիսային պողոտան է, մեր քաղաքի ամենահարուստ թաղամասերից մեկը։ Այստեղ է գտնվում մեծահարուստ Շահեն Վիպոյանի ազգային մամիկոնական կուսակցության գրասենյակը։ Նա իր կուսակիցների հետ անում է ամեն ինչ, որպիսի 2018 թվականի նախագահական ընտրություններում հաղթի հենց ինքը, Շահեն Վիպոյանը։ Հասկացակ մի անգամ ասիր, հասկացակ ինչ ես երկարացնում, էլ չի կրկմվի, հա, հա, խոսք եմ տալի, էլ չի կրկմվի, ապե, լավ ապե, դե մետ կտաս աղջկատ, ալո, կյանք ես չեմ ասկարում, դու կաբլուկներով ես մտացում, ինչ ես գնացե հորը տասել, որ էրեք, առաց պարաշուտի վերտելուտիս թարել ենք, պարտատեմ պտի ինչ հլի գնաս ողում պատմեր, չէ? Ոս ջոգեց, դու էլ ենս կայլ էր, որ չէ ջոգ էր, որ էրկու ոտը տա ջարթացա, հեյ, դա, հա աջում, աջում, հա ավսին չում, հա, հա, դա պում է, հա, ես եք ես եմ, խոսանում ես ու պապիկին։ Ոչինչ, Սերժ, ես կսպասեմ։ Կսպասես? Լավ, դու գիտես, նա ես կեզ գուշացրեցի։ Պապիկյան, ուրեմն երեկ ավտոյով սես գնում է, մեկը մեկը սես քաշես դեմս ավտոյով, սենց լուսամուտից հելը ասի, դու գնա ես ու այս ինչեր ես քեզ թույլ տալիս, սրիկա, քեզ ով է թույլ տվել հայոյել իմ կնոջ մոտ։ Հաղաքացիական կացության ակտերի գրանցման բաժին այսօր գրանցում է Շահեն Վիպոյանի և Նինա Սեմինովիչի ամուսնությունը։ Պարոն Վիպոյան, դուք համաձայն եք, որ Նինան լինի ձեր կինը։ Ես համաձայն եմ, Քորեկ ջան, մի քիչ արագացրու իրան հարցրու։ Նինա, դուք համաձայն եք, որ Շահենը լինի ձեր ամուսինը։ Ոչ, համաձայն չեմ, վերցրեք այս կրկեսին, չեք հասկանում, որ ես Արտուրին եմ սիրում։ Ուրեմն, Նինա, պապիկյանը ու Երազ ավտոն դու գիտես, որ դա նույն բանն են։ Եվ ինչով են նույն բանը։ Երկուսից է ժողովորդը զզվում է, արա դու ոս կարասն Երազի կամֆորտը փոխես իմ նման Ռոլս-Ռոյսի կամֆորտի հետ։ Եթե գիտես ինչ ես, որ դու Ռոլս-Ռոյս կյանքումը չես քշե, այդ մի անգամ քշես, կհասկանաս դրա կայֆը որն է։
ուղակի սերոնի հետ փոքրիկ, փոքրիկ ընթարում ունեցա։ Յա, ես երազ ավտոր պակելա տանգի հետ։ Մա ով էլ մեղավոր որ։ Մենք հենց հիմա ոստիկանություն կանչենք ու պարզենք, թե ով է մեղավոր։ Իսկ ավելի լավ չի լինի ոստիկանության տեղը ապա կանչենք։ Ոչ մի, ոստիկանությունը պետք չէ կանչել, սիրելիս։ Սա տղամարդկային արժանապատվության հարց է։ Սերժը դեռ կստանա իր արժանի պատիժը։ Յա, ես երազը ընկավ երազանքների մեջ, հա։ Պարոն Վիպան, մենք այլևս այս պայմաններում չենք կարող աշխատել։ Մենք գնում ենք, դուք ոնց ուզում եք գլուխ անեք։ Գնում եք, գնացեք, որ մնացել եք ու մեկ օգուտ տալեք։ Ես մենակով կանեմ այս գործերը։ Դուք եք գնացեք։ Ոայ, քեզ բան։ Դերաբալա Facebook-ում ի՞նչ է կատարվում։ Ես ողակրե Մելինե Հակոբյան։ Պարոն Վիպոյան, դու կարող ես ասել Նինան ինչի ամուսնացավ Պապիկյանի հետ։ Պապիկյանի հետ ամուսնանալու իմ մասը։ Ասա այն Մելինե ջան, ասա։ Ախր մենակ դու չես տես գրամ, սա Facebook-ն է այդ կարծիքին։ Ես ողակրե Լիլիթ Մարացականյան, բարձես Պարոն Վիպոյան, դու քաղաքական գործիչներից ամենահամագրելին եք։ Ես ձեր օգնության կարիք ունեմ։ Սա իմ հասցեն է, եթե հնարավոր է այսօր ժամը 3-ին սպասում եմ մեր տանը։ Բայց էսի լայլալամ բանաս։ Սեր լավ ժամանակ անցկացրեցի։ Շոտվանից սենց լավ ժամանակ չի անցկացրե։ Ես դու մենակ ես ապրամ։ Չէ։ Ես ուղա։ Երևի ամուսի մսա։ Աղջե դու պսակված ես։ Համենց ինքը հավը պետք ա գար։ Շուտ, շուտ մտի գարդիրոբի մեջ։ Ես ուղաց մտի գարդիրոբի մեջ, հարա, հարա, սիճանի գտոտի մեջ ենք ես։ VIP TV-ի եթերում VIP լուրերի արտահերթ թողարկումն է։ Արդեն 3 օր է, ինչ ԱՄԿ կուսակցության նախագահ Շահեն Վիպոյանը դուրս է եկել կաբինետից եւ չի վերադարձել։ Որոնողական աշխատանքները շարունակվում են, նրան փնտրում են քաղաքի յուրաքանչյուր անկյունում, սակայն ապարդյուն։ Այս առիթով մեր թղթակիցները զրույց ունեցան ԱՄԿ կուսակցության մյուս անդամների հետ։ Ճիշտն ասած, մենք այդ օրը շուտ ենք դուրս եկել գրասենյակից եւ տեղ չենք թե որ ուղիղ է գնացել պարոն Վիպոյանը։ Իսկ Շահեն Վիպոյանի անձնական թիկնապահը չկարողացավ պատասխանել մեր հարցերին, քանի որ շատ ծաներ է տանում իր շեֆի կորուստը։ Այն անձին, ովքեր տեղեկատվություն ունեն Շահեն Վիպոյանի մասին, խնդրում ենք դիմել մոտակա ոստիկանության բաժին։ Արկոպատի Շահեն Վիպոյանին։ Ուր էր կորեր պրծնեինք դրանից, դաժե որ ես էլ գտնեի, գլխից կխպեի։ Առահատ է կգտնես։ Բա հորասին ես ես սողաց։